Este spanaparanum chiere. Batsarzak ira patmutyan urok sens ban Երիտասարդության հետ կապ բացարձակ մենք ոչ մի մտած բան չենք տեսել։ Արագածոտնի մարզի Նիգավան գյուղի այս հատվածում է տեղի ունեցել երեքվա սպանությունը՝ դաշտում տներից հեռու։ Արյան հետքերը դեռ չեն մաքրվել։ Դեպքի վայրում այսօր ապարանի բնակիչների հանդիպեցինք։ Տեսախցիկների առջև խոսել չցանկացան, ասացին ճանաչում էին սպանված երիտասարդներին, ցնցված են դեպքից։ Մենք երեք տղաներով նստած 55 տարեկան տարիքին արցունքները գալիս է լացում էինք։ Ես զարմանում եմ, որ լացում են մարդիկ։ Երեք երեկոյան այստեղ մի խումբ երիտասարդներ վիճաբանել են, որի ընթացքում նրանցից մեկը հրացանով կրակել է իր հետ վիճող տղաների ուղությամբ։ Երկու հոգի, Հմայակ Միքայելյանն ու Տիգրան Հարությունյանը, մահացել են։ Նրանք 27-28 տարեկան էին։ 5 հոգի էլ տեղափոխվել էին հիվանդանոցներ։ Վիճաբանության մասնակիցներից երկուսը հրազենային ծանր վնասվածքներով Արմենիա բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում են։ Փոխտնօրեն Աշոտ Կուրղինյանն ասաց, նրանցից մեկը ծայրահեղ ծանր վիճակում է։ Մյուս երկուսը վիրահատվել են։ Գտնվում են ռեանիմացիոն բաժանմունքում, վիրահատված հիվանդները, վիճակները կնադվեն նույնպես ծանր, հատկապես մեկինը ծայրահեղ ծանր։ Կրծքավանդակ շրջանու վերքով կամ հրազենային վերքով հիվանդը համեմատաբար բարվոք վիճակում է։ Աստղիկ բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում այս պահի դրությամբ մեկ դուժած կա։ Հիվանդանոցից փոխանցեցին, միջին ծանրության է, կյանքին վտանգ չի սպառնում։ Արմենիա բժշկական կենտրոնում հանդիպեցինք դուժածների հարազատներին, բայց նրանք հրաժարվեցին պատմել դեպքի մասին, խնդրեցին անգամ չնկարահանել իրենց։ Ողբերգական վիճաբանության պատճառների մասին պաշտոնական ու ոչ պաշտոնական վարկածները խիստ տարբեր են։ Ըստ քննչական կոմիտեի, վիճաբանությունը սկսվել է դեպքից 1 օր առաջ ապարանում։ 32-ամյա Համարթը եղբոր հետ ավտոմեքենան վարելու ընթացքում զայնային ազդանշան է տվել Infiniti մակնիշի ավտոմեքենային, շրջանցել և կանգնեցրել այն, այնուհետև մոտեցել են վարորդին ու մեքենան վարելու հարցի շուրջ զրուցել նրա հետ, ինչին միջամտել են ապարան քաղաքի մի խումբ բնակիչներ։ Խոսակցությունը վերածվել է վիճաբանության, որը շարունակվել է ապարան քաղաքի սկզբնամասում։ Նշված խոսակցությունը շարունակելու նպատակով հաջորդ օրը հունիսի 19-ին 32-ամյա տղամարդը, նրա եղբայրը մի քանի անձանց հետ գնացել են ապարան քաղաքում գտնվող գազալցակայանի տարածք, հանդիպել են նախորդ օրը իրենց խոսակցությանը միջամտած անձանցից մեկին և ծեցի են ենթարկել վերջինիս։ Նույն հարցի շուրջ խոսակցությունը ժամը 19:30-ի սահմաններում շարունակվել է Նիգավան գյուղի աղբանոցին հարակից տարածքում, որի ընթացքում 32-ամյա տղամարդն իր մոտ գտնվող հրացանից կրակոցներ է արձակել իրենց հետ վիճաբանող անձանց ուղությամբ։ 32-ամյա երիտասարդն այսօր ձերբակալվել է, քրեական գործ է հարուցվել սպանության ու ապօրինի զենք զինամթերք պահելու քրեական հոդվածներով։ Ոչ պաշտոնական շրջանառվող տեղեկություններով վիճաբանությունը վարչապետ Փաշինյանին հայոյելու պատճառով է եղել։ Երեկվանից լրատվամիջոցները հղում անելով անանուն աղբյուրներին գրում են, թե կրակող կողմը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մաթևոս Ասատրյանի ու Արագածոտնի փոխմարսպետ Էդգար Փարվանյանի հարազատներն են։ Հաշվեհարդար են տեսել Փաշինյանին հայոյելու համար, և քաղաքացիական պայմանագիր խմբակցության մամուլի խոսնակ Վահագն Ալեքսանյանը և Մաթևոս Ասատրյանը կտրուկ հերքել են այս լուրերը։ Հարգելի քաղաքացիներ, հայտնում եմ, որ արդեն մի քանի ժամ մամուլում և որոշ անբարոյական քաղաքական գործիչների կողմից տարածվող լուրերը, թե ես կամ իմ ընտանիքի անդամները մասնակցել ենք ժամեր առաջ տեղի ունեցած ողբերգական դեպքին, բացարձակ սուտ են և աղերշ ունեն իրականության հետ։ Ոստիկանությունն էլ մինչև քննչական կոմիտեի հայտարարությունը դեռ 3 երեկոյան շտապեց հայտարարել, թե վիճաբանության պատճառը քաղաքական չէ, կենցաղային է։ Արյունալի վիճաբանությունից տեղյակ էին ապարանում մեզ հանդիպած բոլոր բնակիչները, բայց խուսափում էին խոսել իրենց լսած վարկածների մասին։ Մեր ապարանումը տենց ողբերգություն առաջի անգամն է, ես չեմ լսել։ Մեր ժողովուրդը շատ հանգիստ, համբերատար, խելացի ժողովուրդ։ Կարթված նորմալ ընտանիքներ երեխաներ, նորմալ ընտանիքների, շատ խելացի, դրանց ես մեկն էլ այսօր պետք է զորակոչվի բանը։ Հա, իրանք հոյակա պանձնավորություններ են։ Մեր աշկի դեմ ապանը ընդեցել մեծ քաղաք չի, որ բոլորս իրար ճանաչում ենք։ Սենց բան մենք կյանքում չենք տեսել։ Սպանվածներից Տիգրան Հարությունյանը ապարանի համայնքապետ Կարեն Եղեզարյանի ազգականն է։ Համայնքապետի հետ խոսել չհաջողվեց, տեղում չէր։ Նիգավանի դաշտի այս հատվածը, որտեղ դեպքն է տեղի ունեցել, այսօր ոստիկանները հսկում էին, հնարավոր հաշվեհարդարը կանխելու նպատակով։